Ողջույն։ Եկեք մի փոքր խոսանք այն փափուկ հմտություններից, որոնք ինքս եմ շատ կարևորում։ Ամենաառաջինը ես կուզենամ խոսալ հաղորդակցման հմտությունների մասին։ Այնտեղ կա երկու կարևոր կետ, կոչվում է eye contact և active listening։ Առաջինը աչքերի կոնտակտը, որ կարողանանք պահել, և երկրորդը ակտիվ ունկնդրում։ Երբ որ դուք խոսում եք, երբ որ դուք խոսում եք ձեր դիմացի մարդու հետ, շատ կարևոր է, որպեսզի դուք կարողանաք ոչ միայն լսել, այլ նաև ընկալել ինչ է ասում։ Ու երբ որ խոսքի մեջ մարդը միտքը սա շատ սխալ է ու շատ տգեղ է հնչում, երբ ձեր դիմացի մարդը փորձում է ինչ-որ միտք արտահայտել, դուք անընդհատ սա խանգարում է ձեր կոմունիկացիան։ Մյուս կարևոր կետը, երբ ձեր հետ խոսում են, ոչ պետք է սենց ուշադիր նայել, ոչ էլ պետք է ուղղակի ուրիշ տեղ նայել, ու դիմացի մարդը չհասկանա, արդյոք լսում եք իրեն, թե ուղղակի ցույց եք տալի, որ լսում եք։ Սրանք շատ կարևոր կետեր են։ Ավելի մանրամասն ես անպայման էլի կանդրադառնամ, ուղղակի ուզում էի ասել, ամենամինիմալը, որ կարող եք անել հաղորդակցման ժամանակ, փորձեք անպայման պահել eye contact, աչքերը նայել, թարթել, նայել կողք, վերադառնալ, պահել։ Խոսքի ժամանակ, լավ, հասկանում եմ, պատկերացրեցի, իրոք, իհարկե, համաձայն եմ։ Այս բոլորը բանալի բառերն են, որոնք կարող եք օգտագործել ու անընդհատ ասելու փոխարեն հանենք և եկեք ուղղակի ասենք լավ, հասկացա, բարի։ Դեռ այսքանը, անպայման էլի կհանդիպենք, շնորհակալություն։